Մեր թողարկումը այլ թեմաների անդրադառնանք այսօր Վանաձորի Հեսիկյան քաղաքացիական անսամբլիայի Վանաձորի գրասենյակ իր հերթական զեկույցն է հրապարակել մասնավորապես 2015 թվականի ձմեռային եւ 2016 թվականի ամառային զորակոչի վերաբերյալ եւ թեմայի շուրջ կզրուցենք հենց գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցի հետ։ Բարևձեզ պարոն Սաքուն, շնորհակալ եմ ես հյուրընկալելու համար։ Երկու շաբաթ առաջ էլ այլ զեկույց էի հրապարակել, բայց սկսենք այս վերջինից։ Թերևս ինչպես է վերնագրված, ինչի մասին է, որտեղ են կատարվել ուսումնասիրությունները, ինչ տվյալների հիման վրա։ Սա մեր հերթական զեկույցն է, պարբերական զեկույցն է, որը վերաբերվում է զորակոչի ընթացքում զորակոչիկների քաղաքացիների իրավունքների պաշտպանության վիճակին, ելնելով այն տեղեկատվությունից, որը մենք ձեռք ենք բերում կազմակերպություն դիմաց զորակոչիկների եւ նրանց հարազատների տրամադրված տեղեկատվությունից, ինչպես նաեւ ըստ նրանց առողջության վիճակի վերաբերյալ բժշկական փաստաթղթերից, այնուհետեւ համապատասխան մեր բժիշկ փորձագետի վերլուծության հիման վրա հարցումներից պաշտպանության նախարարության եւ ստացված պատասխաններից, այսինքն սա նպատակ ունի պարբերաբար վերահսկողություն իրականացնելու եւ մեկ զորակոչի գործընթացի նկատմամբ, երկրորդը իրավական աջակցություն ցույց տալու քաղաքացիներին զորակոչի հետ կապված իրավական խնդիրների լուծման բնագավառում եւ ի վերջո նաեւ բացահայտելու այն խնդիրները, որ գոյություն ունեն զորակոչը կարգավորող իրավական նորմերի եւ նրանց կիրառման հետ կապված, եւ դրանց հիմա վրա ներկայացնում նաեւ իհարկե այսինքն առաջարկությունը հիմնված է բացառապես այդ զորակոչի հարազատ։ Այո, բացառու, այսինքն դա օբյեկտիվ պաշտպանության նախարարությունից տեղեկատվություն։ Մենք այսպես է աշխատանքը, զորակոչիկները դիմում են իրենց վերաբերյալ առողջական վիճակի հետ կապված ուսումնասիրությունը կատարվում է, եթե կա ընդհանցակարգային խախտումը, ապա համապատասխան գրությամբ բարձրաձայնվում է կամ ուղարկվում է համապատասխան հարցումների պաշտպանության նախարարությանը, որից ստանում ենք պատասխան կատարվելի քայլերի վերաբերյալ։ Եթե լինում է զուտ բժշկական զննության հետ կապված հարցեր, արդեն դա մասնակիցը ուսումնասիրելու է, տալիս է իր եզակացությունը, եւ եթե խնդիրներ կան այդ եզակացության արդյունքում, ապա դրա հիման վրա նույնպես հարցումներ են ներկայացնում պաշտպանության նախարարությանը լուծումներ տալու կամ լուծելու համար, եւ այսինքն կա ամբողջական ինֆորմացիա, տեղեկատվություն 57-2 ուրեմն զորակոչերի ընթացքում մոտ 57 քաղաքացիների խնդիրների հիման վրա, այսինքն զեկույցը, այսինքն 57-ը միայն ձեր գրասենյակին։ Այո, միայն մեր գրասենյակին, որից 40-ը ուրեմն 47-ը հենց զուտ առողջական խնդիրներով, որովհետև կան նաև կրթության հետ կապված, կրթության բերումով ուրեմն տարկետման հետ կապված հարցեր։ Շատ բարի, եթե խնդրենք մի փոքր կմասնենք, այսինքն 47 առողջական խնդիրներ եք նշում, այսինքն ըստ ձեզ խախտումով են հա զորակոչը։ Չէ, խնդիրը կամենը, որ իրենք ունեն հարցեր, որոնք պատասխանները չեն ստանում։ Կամ պատասխանները չեն բավարարում։ Նկատի ունեմ զորակոչային հանձնաժողովի հետ կապված, բժշկական զննության հետ կապված։ Այսինքն ճիշտ հասկացա, սա չի վերաբերում այս թիվը, արդեն ծառայության մեջ գտնվում է։ Դրանցից ուրեմն 17-ը ուրեմն 6-ը ստացել է տարկետում, 11-ը ստացել է ուրեմն 6-ը ազատվել է զինվորական ծառայությունից, 11-ը տարկետում ստացել, մնացածը շարունակում են ծառայության մեջ գտնվել, այսինքն զորակոչվել են, բայց դրանցից առնվազն 2-ի գործով թեկոս գտնում են զինվորական ծառայության մեջ, դատական բողոքարկման մեջ է գտնվում։ Այսինքն մենք, այո, այսինքն մեր իրավական, այսինքն մենք որ առողջական խնդիրներ ունեն եւ պիտանի չեն ծառայությունը, բայց զորակոչվել են։ Այո, եւ ամբողջ հենց զորակոչի այս դիտարկման տվյալների հիման վրա մենք պնդում ենք այդ խնդիրը, որ առողջական խնդիրներ ունեցող զորակոչիկները քաղաքացիներ զորակոչվում են։ Եթե դա հետակապված մեր մտահոգությունը, որը պայմանավորված է թե օրենսդրության ուրեմն բացելու եւ թե նաեւ օրենսդրության ոչ պատշաճ կիրառմամբ։ Դա որպեսի դատարան չհասնի, հա, այսինքն նշեցիք, որ 57 այսպես ունեք ահազանգ,
Ես 57-ի մասով երբ դիմում եք պաշտպանության նախարարության, ինչպեսի արձագանք է լինում, եթե հաստում է դատարան։ Նայած իրավիճակին ես ասեցի, որ 6-ը ուրեմն ազատվել է յուրական ծառայությունից, այսինքն ընթացք է տրվում, 11-ը եւս ուրեմն տարկետում են ստացել ընթացք է տրվում, ի դեպ այդ 6-ից 3-ը ոչ թե մեր անմիջական գրության միջոցով, այլ մեր կողմից տրամադրված իրավական խորհրդատվության արդյունքում ստացած գիտելիքների կամ տեղեկատվության հիման վրա այն պահանջներ ներկայացնեն պաշտպանության նախարարությանը եւ ստացել են տարկետում, հա։ Իսկ մնացած 30-ի դեպքում ցավոք սրտի ուրեմն պատասխանը նախարարությունը պատասխանում է, որ ամեն ինչ կարգին է։ Գիտեք, ոչ թե գտնում ամեն ինչ կարգին է, գտնում է, որ այո, կան առողջական խնդիրներ, բայց պիտանի են սահմանափակումն ու շարային ծառայության եւ մենք գտնում ենք, որ դա իհարկե խախտումներ կան այդտեղ եւ ցավոք սրտի ոչ բոլոր դեպքերում են, որ ծնողները համաձայնվում են բողոքարկելու այդ ծառայությանը պիտանիության, հա, թե՞ սահմանափակումն եւ պիտանի դու պիտանի ճանաչելու որոշումը, բայց այս պահպանվում է այս սկզբունքը, պարոն Սակումցը։ Այսինքն, եթե անգամ զորակոչվում են եւ նշվում է, որ ինքը պետք է ազատվի, չգիտեմ, շարային պատրաստությունից, ես հիշում եմ, ինձ ծառայության ընթացքում էլ կային նման զին ծառայողներ, ովքեր նշում էին, որ ահա բժշկական թղթերում գրված է, որ չպետք է ընդհանրեն կորական 6 ժամ շարային անել, բայց այդ զին ծառայողները մենք այդ խնդրին էլ ենք անդրադարձել այս զեկույցին հերթական անգամ եւ մշտապես են նախորդ մեր ընթացիկ զեկույցներում անդրադառնում զորակոչի վերաբերյալ, որ սահմանափակումները շարային ծառայությունը կարգավորող իրավական նորմը, որը հաստատվել է արդեն հիմա վերջում, իմացանք այս զորակոչի ընթացքում զինված ուժերի գլխավոր շտաբի պետի կողմ հրամանով հաստատված, հա, համապատասխան ուղեցույցով գախնի փաստաթուղթ է համարվում, ուրեմն զինծառայողների համար։ Իսկ երբ չկար թողնված էր հրամանատարի հայտը, միջավ այդ դիմումներին եւ ասում էին մի դեպքում չկա մշակված, մի դեպքում ասում էին, որ մշակման փուլում է գտնում, այսինքն չկար հստակ պատասխան, բայց հիմա վերջնական մի հատ պատասխան ստացան, որ այնուամենայնիվ ուրեմն այդ փաստաթուղթը կա։ Գախնի ում համար, պարոն Սակուն, ձեզ որպես իրավապաշտպան, թե զինվորի ծնողի համար անգամ։ Ինքը գախնից փաստաթուղթ է հանդիսանում։ Եվ հետեւաբար, եթե կատարում եմ, եթե ձեզ անգամ չի տրամադրում, միգուցե ծնողը ծանոթանա եւ այլն, այսպես չնա բողոքի, չի կարող իրեն իրեն են արկելու։ Ընդհանրապես ինքը գախնի փաստաթուղթ է հանդիսանում, ինքը դա ուղեցույց է հանդիսանում ծառայությունը կազմակերպող հրամանատարների համար, բայց մենք գտնում ենք, որ ոչ թե գտնում ենք, այլ դա հենց իրավական պետության սկզբունքն է եւ ցանկացած իրավական փաստաթուղթ, օրենսդրական նորմ կամ հրաման կամ ենթարկվական ակտ, որով սահմանվում են իրավունքներ եւ կամ սահմանվում են իրավունքների սահմանափակումները, այդ փաստաթուղթերը չպետք է գախնիկ լինեն, հա, որտեղ դա չի կարող հանդեսանալ ծառայական գախնի կամ պետական գախնիկ եւ այլն, այլ դրանք պետք է մատչելի լինեն, հանրամատչելի լինեն եւ մարդը իմանա, թե արդյոք իրեն իր պարտականությունների ծավալը համապատասխանում է իրավական փաստաթուղթով սահմանված ծավալին, հա, որովհետեւ առանց նաեւ ծնողների եւ հարազատների համար էսպես է։ Ոչ միայն առաջ երթին նախ զինծառայողի համար, որովհետեւ զինծառայողին մենք ունենք բազմաթիվ ժամանակ զինծառայողը աչք է փակում եւ ոչ թե աչք է փակում, ինքը չունի այլ ընտրանք, քան ենթարկվելու հրամանին, որովհետեւ ներքին բողոքարկման մեխանիզմները մենք գիտենք ինչպեսի վիճակում է, որ զինծառայողների համարցակում հրամանատարի ուրեմն հրամանները բողոքարկի, չունենք այդպիսի պրակտիկա, բայց խնդիրը կանմեն է, որ սահմանափակումները շարային ծառայության պիտանի ճանաչված զինծառայողը նշանակում է շարային ծառայության մարտական հերթապահության, եւ ունենք իհարկե նաեւ ահազանգեր նաեւ հրամանատարների կողմից, երբ որ որոշակի անհրաժեշտ թվով քանակով, տոկոս չասեմ, հա, քանակով զինծառայողների թիվը բավարար չէ մարտական հերթապահություն կազմակերպելու, եւ այդ սահմանափակումը շարային ծառայություն ճանաչած ճանաչված զինծառայողներով են համալրում այդ մարտական հերթապահության ուրեմն պարտականությունների կատարումը, որը խնդիրներ է առաջացնում, եւ քրեական տարբեր գործերով մենք ունենք այդպիսի փաստեր, որ հանգեցնում է կանոնադրական հարաբերությունների խախտմանը, որովհետեւ մեկը չի կարողանում համարժեք ուրեմն ծավալով կատարի միջազգային հարաբերությունների վատթարացմանը, եւ ցավոք սրտի որոշ դեպքերում նաեւ մահացության դեպքերի հանգեցնում, հա, եւ սա մտահոգություն է, որ այս զորակոչի ընթացքում եւս մենք ամրագրում ենք մտահոգիչ համակարգային մահացության դեպքեր արձանագրվել են հիվանդության պատճառով այս 1 տարվա ընթացքում։
մահացության դեպքեր, իհարկե ցավոք սրտի լինում են մահացության դեպքեր։ Մենք հիմա եվրոպական դատական այնպիսի հիվանդությունների, որոնք գիտեք, ձեռք են բերվել ոչ թե ծառայության։ Ամբողջ խնդիրն է, որ մենք երբ որ դիտարկում ենք նախ առաջին նախ սկզբից ենք ասում, որ առողջական խնդիրներ ունեցողին չպետք է ուրեմն զինվորական ծառայության կոչել, այսինքն դա ունեն գոնե նախնական պատկերը, որ զինծառայող առողջական խնդիրներով է գնացել։ Դիտեք ապրիլյան պատերազմի զոհված, դա ձեր նախորդ զեկույցին, բայց կապչունի, այնտեղ երևում էր, որ առողջական խնդիրներ ունեցողներ կային, չէ՞, այդ զոհվածների մեջ։ Երկրորդ խնդիրը դա զորակոչ չի վերաբերում, ուղղակի ասեմ, որ իմանաք, զինվորական ծառայության ընթացքում երբ որ առաջ է գալիս առողջական խնդիրներ, ապա թե որոնք են պատճառները այդ առողջական խնդիրի առաջացնելու, հա, առաջ գալու, հա, շատ դեպքերում մենք օբյեկտիվ պատկեր չենք ունենում, որովհետև զինծառայողը, որը մեզ չի դիմել կամ ինքը պատշաճ բժշկական զննություն չի անցել եւ չեն արձանագրել նրա առողջական խնդիրները, այդտեղ դժվար է հստակ ասել, արդյոք այդ զինվորական ծառայության ընթացքում առողջական խնդիրների առաջացումը պայմանավորված է ինչ ծառայություն ունեցած առողջական խնդիրների բարդացմամբ, թե ձեռք են բերվել զինվորական ծառայության ընթացքում։ Սա մեկ, երկրորդը զինվորական ծառայության ընթացքում առաջացած ուրեմն առողջական խնդիրները ինչքանով են պայմանավորված զինվորական ծառայության պայմաններով, դա առանձին հետազոտության նյութ է կամ փորձակնության նյութ է, որի համար պետք է զինվորական ծառայողը կամ նրա հարազատը համաձայնվեն, որպեսզի նման հարց բարձրացվի, հա, եւ համապատասխան նաեւ պահանջներ ներկայացվեն պաշտպանության գերատեսչությանը։ Ցավոք սրտի այդ դեպքերում մենք ունենք շատ քիչ դեպքեր նման խնդիրների վերաբերյալ, որ համաձայնվում են կամ ցանկանում են ծնողը կամ նրա ուրեմն որդին զինծառայողը բողոքարկել կամ պահանջներ ներկայացնել։ Պարոն Սակոս, մինչ ձեր երկրորդ զեկույցին անդրադառնալը, հա, որը կապված էր ապրիլյան քարոռիա պատերազմի հետ, ես ձեզ նաև մեր հերոստատեոներին տեղեկացնեմ, որ երկու այս զեկույցների վերաբերյալ այսօր նաև ձեզ հետ ստուդիայում պետք է հյուրընկալեինք պաշտպանության նախարարության խոսնակ Արծեն Հովանեսյանին, սակայն վերջինս այս պահին քիչ առաջ տեղեկացրեց, որ արդեն առաջնագծում է եւ չի կարող պարզապես ֆիզիկապես ներկա լինել, բայց խոստացավ, որ թե նախորդ զեկույցներին, թե այս ձեր նոր այսօրվա զեկույցին կանդրադառնա, եւ ոչ ձեր երկրորդ զեկույցին անդրադառնալը, նաեւ փոքրիկ այսպես ամփոփիչ տեսանյութ դիտենք, որպեսզի ավելի հերոսատոնեմը պատկերավորին, թե ինչի մասին է խոսքը, եւ առաջարկում դիտենք հենց այդ տեսանյութը, որից հետո հենց այդ թեմայի շուրջ կզրուցենք կրկին իրավապաշտպան Արթուր Սակունցի հետ։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի անդամները պնդում են, ապրիլյան քարոռիա պատերազմում հայկական կողմն ավելի քիչ զոհեր կունենար, եթե բանակում զինտեխնիկան սարքին լիներ, զինվորական մեքենաներն ապահոված լինեին վառելիքով, իսկ դիրքապահ զինվորներին աջակցող ուժերը չուշանային։ Բանակում առկա այս ու մյուս բաց թողումները գրասենյակի աշխատակիցները ներկայացրել են իրենց պատրաստած զեկույցում։ Զոհված զինծառայողների մահվան հանգամանքների վերաբերյալ տեղեկություններ հավաքագրելու նպատակով նրանք հանդիպել են ապրիլի ամսին զոհված 94 զինծառայողից 61-ի ընտանիքի հետ։ Զեկույցի համահեղինակ Արմինե Սադիկյանի խոսքով այդ օրերին բանակում առկա բացերը զոհվածներից շատերի հարազատները տեսել են սեփական աչքերով։ Եղել են դեպքեր, երբ ասենք ճանապարհին տանկերը անսարք վիճակում են եղել կամ մարդկոցներ չի եղել, տեսել են դեպքեր, երբ բենզինի փոխարեն ջուր է լցված եղել տանկերի մեջ, կամ փամփուշներն են իրենց երեխաների զինծառայակիցները հայտնել են, որ իրենց փամփուշներն են հատել, շատ դեպքերում ձեռնամարտի են բռնվել, այսինքն սրանք խնդիրներ են, հարցեր են, որոնք որ ծնողները իրենց աչքերով են տեսել։ Համաձայն զեկույցի քարոռիա պատերազմի զոհերի գերակշիռ մասը սոցիալապես անապահով ընտանիքներից են։ Արմինե Սադիկյանն ընդգծում է, շփվել են 61 ընտանիքի հետ, բայց նրանցից ոչ ոք բարեկեցիկ պայմաններում չի ապրել։ Զոհված զինծառայողների հարազատներից քչերն ունեն մշտական եկամուտի աղբյուր, ոմանք ապրում են արտագնա աշխատանքի հաշվին, մի մասն էլ ծերության կամ հաշմանդամության թոշակի հույսին։ Այդ զինծառայողները համարվում էին ընտանիքի կերակրողը։ Դեպքեր կային, այո, որ ընտանիքի կերակրող էին համարվում, դեպքեր կան, որ ոչ, ասենք հիմնականում է երիտասարդ ժամկետային զինծառայողները, բայց ծնողների միակ հույսը նրանք են եղել, որ երկու տարի հետո պիտի գա և արդեն կարողանան տունը կառուցել, պիտի կարողանան աշխատանք ունենալ և իրենց ընտանիքը պահել։
Զոհված ինտարայողների հարազատների հետ զրուցելու ձած զեկույցում տեղ են գտել նաև փաստեր ու պատմություններ ԶԼՄ հրապարակումներից։ Արմինե Սադիկյանից հետաքրքրվում ենք, եթե բացի զոհերի մասին թվային տեղեկությունից այլ պաշտոնական ինֆորմացիա այդտեղ չկա, որքանով են ներկայացված փաստերն արժանահավատ։ Մենք հարցը բարձրացնողն ենք, այսինքն մենք գիտենք տեղեկատվությունը, մենք փորձել ենք ճշտել այո, թե քանի գործով է, ավելի ընդհանուր տար կարծեմ, եթե չեմ սխալվում, տարվա սկզբից մահացությունների դեպքերով, թե քանի հոգու գործով ինչ քրեական գործ է հարուցվել, ինչ որակումներ են տրվել համապատասխան քրեական օրենսգրքի հոդվածներով, սակայն դրանք համարվել են գաղտնի տեղեկություն։ Զեկույցն արդեն ուղարկվել է Պաշտպանության նախարարություն, դատախազություն, մարդու իրավունքների պաշտպանին քնչական կոմիտե։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը ի պատասխան ազատության հարցին նշեց, որ դեռ ծանոթ չէ զեկույցին։ Առիթ չեմ ունեցել անկեղծ ասած ծանոթանալու զեկույցին եւ դրանում բարձրացած կոնկրետ խնդիրներին։ Իսկ երբ կծանոթանաք ու ինչ քայլեր կարտվեն դրան, երբ կծանոթանաք։ Բնականաբար ստորաբաժանումը դատախազության կծանոթանա եւ դատախազության անելիքների մասով միջամտության ներգրավվածության կարիք լինելու դեպքում դուք կտեսնեք այդ արձագանքը դատախազության։ Փոխարենը Պաշտպանության նախարարությունում արդեն հասցրել են կարդալ զեկույցը։ Նախարարի ավագ խորհրդական Ալիկ Ավետիսյանը ազատության զրույցում նշեց, որ դեռ պետք է մանրամասն ուսումնասիրեն այդտեղ տեղ գտած յուրաքանչյուր տվյալ։ Պետք է հաշվի առնել, որ զեկույցը հիմնված է որոշ դեպքերում նաև այսպես անձնական սուբյեկտիվ մոտեցումների վրա, բայց հաշվի առնելով զեկույցի թե հրատապությունը, թե բարձրացված թեմայի կարևորությունը քննարկվի եւ քննարկումների հիման վրա նաեւ անպատասխան կարգով կարձագանքենք զեկույցի կողմով զեկույցում բարձրացված հարցերին։ Ո՞նց եք պատրաստվում ուսումնասիրել ու տեսնել արդյոք դա անպատասխան կարգ է, այսինքն ցան ծառայական քննություններ, այսինքն կոնկրետ բարձրացված հարցեր կան, պետք է նաեւ են ուսումնասիրվեն, թե ինչքանով դրանք մեկ հիմնված են փաստական հիմքերի վրա։ Ավետիսյանը չկարողացավ հստակ ժամկետներ նշել, թե երբ կներկայացվի նախարարության դիրքորոշումը զեկույցում տեղ գտած պնդումների վերաբերյալ, բայց չբացառեց, որ հնարավոր է որոշ դեպքերով նաև քրեական գործ հարուցվի։ Շարունակում ենք մեր թողարկումը, պարոն Սակունց, ձեր այդ զեկույցը մոտ 2 շաբաթ առաջ էր հրապարակվել։ Տեսանյութում նշվեց, որ Պաշտպանության նախարարության աշխատակիցը նշեց, որ կարձագանքեն առաջին հատը ծերևս հետևյալը տամ, արդյոք այս 2 շաբաթվա ընթացքում դու կարձագանք ստացել եք, քննարկում եղել է ձեզ հետ, թե ոչ։ Չէ, մենք պաշտոնապես որևէ գրություն, պաշտոնապես որևէ պատասխան, արձագանք, մեկնաբանություն, դիտողություն չենք ստացել Պաշտպանության նախարարության կողմից, բացառությամբ մի քանի հրապարակային ուրեմն ելույթներից եւ սոցիալական ցանցերում ուղակի էմոցիոնալ, այսպես կոչված գնահատականներից, որոնք ոչ թե արվում էին Պաշտպանության գերատեսչության ներկայացուցիչ կողմից, այլ ուղակի տարածվում էր անձնական ցանցում եւ դա իհարկե հաշվի ենք առնում, որ կամ անմիջապես որևիցե բան չունեն ասելու, կամ երևի թե դեռևս ուսումնասիրում են։ Ուղարկել ենք նաև կենտրոնական զինվորական դատախազություն զեկույցը եւ ուղարկել ենք նաև ուրեմն ազգային ժողովի պաշտպանության ներքին գործերի եւ անվտանգության հանձնաժողովին։ Գուցե եւ ուսումնասիրման ընթացքում է, կամ գուցե եւ ընդհանրապես որևիցե ուսումնասիրություն չի կատարվում, բայց մենք շառնակում ենք պնդել, որ զեկույցում ներկայացված են փաստեր, որոնք անպայման ենթադրում են տարբեր մակարդակներում ուսումնասիրություն եւ քննություն, սկսած քրեական հետապնդման շրջանակներում, որովհետեւ քրեական հետապնդելի առարկներ կան, քրեական հետապնդելի նաեւ առարկներ եք հիշատակ, փաստեր, որոնք ենթադրում են, որ կա այդտեղ քրեական հետապնդում, հա։ Օրինակ, որ ասած, օրինակ վառելիքի բացակայության հետ կապված, օրինակ զինծառայողի տեղեկատվությունը, որ ընդհանրապես վառելիքի է։ Գիտեք, զեկույցում մենք զեկույցում վերարտադրել ենք այն տեղեկությունները, որոնք տիրապետում են հարազատները։ Դուք գիտեք, որ 65 ընտանիքի հետ է հանդիպում եղել, այդ 65-ից ուրեմն ստացած 65 հոգին միաժամանակ տարբեր ուրեմն հնարավորություն չունեն, ասենք թե որ իրենց ունեցած տեղեկությունը մտահոգությունները ներկայացնեն։ Սա մենք իմի ենք բերել եւ որպես մի ամբողջ պատկեր ներկայացնում ենք Պաշտպանության նախարարությանը եւ համապատասխան։ Կարող է դա սուբյեկտիվ կարծիք լինել, նույն Պաշտպանության նախարարությունը։ Գիտեք, սուբյեկտիվ է թե օբյեկտիվ է, դա կարող է միայն քննության արդյունքում պարզվել։ Խնդիրը սրանում է, որ սա
եղած դրա մասին հայտարարվեց, արդեն պետք է քննություն։ Ուրեմն քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, երբ որ կա տեղեկություն, որը հրապարակվել է, իսկ էքզեկուցիան այն հրապարակվել է մեր կայքեջում, եւ այնտեղ կա հանցական, այո, եւ կա ուրեմն կասկածներ, հիմնավոր կասկածներ, իսկ խոսքը վերաբերում է այնպիսի հանգամանքների մասին, որոնք նույնիսկ ներկայացնում են քրեական հետապնդման հետ են կապված։ Սա մեկ։ Երկրորդը ծառայողական քննության շրջանակն է, որոնք քրեական հետապնդում չեն, բայց կարող են լինել, որ ենթադրում են, որ ոչ պատշաճ, ուրեմն վարչական, հա, վերահսկողություն, ասենք, հրամանատարների կողմից եւ այլն։ Եվ ի վերջո նաեւ համակարգային խնդիրներ, բայց ամենից հիմնական խնդիրը, որ դրվում է, հետեւյալն է, որ զին ծառայողը գտնում է պետության հսկողության ներքո քաղաքացին, որպես զին ծառայող, եւ պետությունը ուղղակի պարտավորություն ունի այդ քաղաքացու նկատմամբ նրա կյանքի, նրա առողջության վերաբերյալ, եւ դրա հետ կապված ցանկացած խնդիրների վերաբերյալ, ինք առաջանալու դեպքում առողջության խեղում, ուրեմն մահացության դեպք եւ այլն, ինքը պարտավոր է քննություն իրականացնել։ Այնպես ինչպես ասենք, թե հրադադարի ռեժիմի խախտման հետևանքով քննչական կոմիտեն հարուցում է գործ, ասենք թե ազգային ճշնամանքի ատելության հիմքով, չէ՞, քրեական գործ հարուցում է մահվան դեպքը։ Այս պատերազմական գործողությունների դեպքում այս տվյալները, որը հավաքագրված են, որովհետեւ սա է հնարավոր մեր կողմից հավաքել, իսկ մենք գտել ենք, որ դա պետք է հավաքենք, եւ ճիշտ ենք արել, որ գտել ենք, որովհետեւ պահանջները դա վերաբերում է ոչ թե այն այդ քաղաքացին, այլ վերաբերում է հանրության, հա, հանրային նշանակություն ունեն։ Եվ մենք ակնկալում ենք, որ ոչ թե մեզ ասեն, որ դուք չպետք է խոսեք, այլ կատարեն իրենց պարտականությունները, եւ ուղղակի, եւ ոչ թե գնահատական տան առանց քննություն իրականացնելու, որ ճիշտ չի կամ մասնագիտական չի եւ այլն, այլ քննություն կատարեն։ Ես կա պայման չի, որ մասնագետ լինեմ, ենթադրենք, հա, բայց ես ունեմ հարցեր, եւ պետությունը պարտավոր է այդ հարցերին պատասխանել։ Իդեպ ասեմ, որ զինված ուժերում մահացության դեպքերի հենց այս հարցերին ձեր կողմից հիշատակված վառելիք չկա, այդ զեկույցում նշվել է նաև տանկերի մասին։ Այո, նաև բժշկական սպասարկման տեխնիկայի ոչ տեխնիկական պատշաճ վիճակի մասին։ Իդեպ ասեմ, որ դա նորություն չի, բայց այս անգամ էլ այս տվյալների շրջանակումի դուրս եկավ, եվրոպական դատարանում է գտնում Դիմաքսյանի գործը դեմ Հայաստանի Հանրապետության, որը վիրավորվել է մարտական հերթապահության ժամանակ ծառայակցի կողմից պատահմամբ, եւ պատերազմ։ Ոչ, շատ շուտ ուրիշ դեպք եմ ասում։ Եվ մահացել էր բժշկական, ուրեմն օգնություն տրամադրող մեքենայի տեխնիկական անսարքության հետևանքով, որտեղ ժամանակին չէր տեղափոխվել հոսպիտալ, հա, այնպես չի, որ ասենք, թե ինչ որ, եւ այդ գործը գտնվում է եվրոպական դատարանում, հա, այսինքն դա եղել առնվազն 5-6 տարի առաջ, եւ հիմա այս պատերազմական գործողությունների ժամանակ եւս նման խնդիր արձանագրվում է կամ նման մտահոգություն խոսվում է, եւ խոսում այն մասին, որ այդ համակարգային խնդիրը չի լուծված, կամ երրորդ պաշտպանական գոտում գտնվող զինծառայողին, որը հրամանով ուղարկում են առաջնագից, բնականաբար պետք է մարտական գործողության մասնակցի, առանց զրահաբաշկոնի, եւ հրամանատարը ցնողին հայտնում է, որ զրահաբաշկոնների թիվը չի բավարարում, դրա համար այդպես են գնացել, հա, սա քննության առարկա ոնց կարող է չդառնա։ Եվ այն մոտից նույնիսկ եմ կրկնում, առանց քննություն իրականացնելու, այսինքն հրամանատարը ծնողին ասել էր նման, այո, զեկույցի մեջ հստակվել, եւ առանց քննություն կատարելու, պաշտպանության նախարարը թույլ է տալիս նման գնահատականներ, դա խոսում է մասին, որ ինքը պատրաստ չի դուք նոր նախարարի մասին, այո, բավական նախարարի մասին, ապրել ենք հարապատերազմը Սերյան Հովանյանի ժամանակ, կապ չունի, նախարարները կարող են փոխվել, բայց պատասխանատու չի հասկանալ որ նախարարն է նման, չէ, մենք էս բնականաբար էս զեկույցը մենք հրապարակել ենք ոչ թե Սերյան Հովանյանի ժամանակ, այս սա նոր նախարարի, այո, զեկույցի մասին է, չէ՞, խոսքը, եւ նախարարը ուղղակի պատասխանատու է քաղաքացիների առջեւ, եւ ոչ թե գնահատականներ տալու, գնահատականներ մենք ենք տալիս, իսկ իրենք գործողություններ են կատարում եւ իրենց պարտականություններն են կատարում, իսկ մեզ կամ քաղաքացիական հասարակությանը կամ հասարակությանը քաղաքացիներին նման վերաբերմունք դրսեւորելով, որ որի իմաստը չի կարելի խոսել կամ լավ չեք խոսում, դա արդեն իրի գործը չի, այդ մենք կարող ենք գնահատել, լավ եք աշխատում, վատ եք աշխատում, կամ պետք է աշխատեք կամ չաշխատեք, հա, եւ Վիգեն Սարգսյանը երևի մոռացել է, որ ինքը պաշտպանության նախարար է, ոչ թե աշխատակազմի ղեկավար։ Բաղրամյան 26-ի բանը
գործելակերպը միանգամից ուզում է հույզնական, հա, այս տեղափոխի պաշտպանության նախարարություն։ Մռանալով որ համագումարի ընթացքում ինչ են չծրացելու։ Դե ոչ միայն, ընդհանրապես այդ մոտեցումը, եւ ես կհորդորեի, որ լավ կոնվենցիաները կարդան եւ վերջի խոշտանգումների դեմ ՄԱԿ-ի կոմիտեի ուրեմն նիստի ժամանակ Հայաստանի Հանրապետության պատվիրակությանը նաեւ հարցեր բարձրացրեցին զինված ուժերի մահացության դեպքերի կանոնադրական հարաբերությունների խախտման հետևանքով ուրեմն իրավիճակի վերաբերյալ պատշաճկնություն իրականացնելու անհրաժեշտության մասին, որը վերաբերում էր խոշտանգումների դեմ պայքարի, այսինքն խոշտանգումների զերծ մնալու արժանապատվությունը վաստացնող վերաբերմունքի զերծ մնալու կոնվենցիայով Հայաստանի պարտականությունների կատարմանը, երբ որ պատվիրակությունը բացարձակապես ոչ մի արգումենտ չի կարողանում ներկայացնել, այսինքն բացարձակ կարելի ասել կամ գործ չեն արել կամ էլ անպատրաստ են եկել, ավելի շատ անպատրաստ, դա ավելի շատ խոսում է հենց պաշտպանության նախարարության, հա, իր կողմից պարտականությունների կատարմանը առաջի հերթին քաղաքացիների առջև։ Պատշաճ հիմնավոր օբյեկտիվ տեղեկատվություն տրամադրելու առումով։ Երբևէ այս հարցի շուրջ պաշտպանության նախարարություն քննարկումների չեք մասնակցել, որտեղ երբեմն հաղորդագրությունների մեջ նշվում է, որ չգիտեմ, պաշտպանության նախարարությունը ինչ-որ հարցի շուրջ հանդիպել է հասարակական կազմակերպության, նույն վերջին այս, հա, պաշտպանության ընթացքում զոհված կամ վիրավորում ստացած զինծառայողների վերաբերյալ այդ նախագծի շուրջ նմանատիպ հաղորդագրություն տարածվեց, որ հանդիպել են ՀԿ-ների հետ, ձեր հետ հանդիպումներ եղել են։ Գիտեք, մենք առանձնապես ձգտում չունենք այսպես կոչված կամ սրտաթրոփ չենք սպասում, որ մեզ հրավիրեն հանդիպում։ Մենք մեր ուսումնասիրությունը ուղարկում ենք պաշտպանության նախարարություն, ուղարկում ենք օրենսդիր մարմին, գործադիր մարմին, հա, իրավական, իրավապահ մարմին, եւ առանց հանդիպելու ներկայացնում ենք հարցեր, բարձրացնում ենք խնդիրներ, եւ անպայման չի հեսա այսպես ֆիզիկապես հանդիպել, որպեսզի աշխատանք կատարվի։ Մենք ակնկալում ենք պատասխաններ։ Եթե կան հարցեր, օրինակի համար, եթե խոսքը վերաբերում է օրենսդրական ինչ-որ նախաձեռնությանը, ասենք թե կամ իրավական նորմի նախագծի քննարկմանը, խնդրեմ, կարող ենք նստել քննարկել, մեր դիրքորոշումը ներկայացնել անմիջապես կամ հեկտեկուս հեռալ։ Մենք ոչ մի անգամ пассив չենք եղել մարդու իրավունքների հետ կապված թե օրենսդրական խնդիրներին եւ թե պրակտիկայի խնդիրներին, եւ պարբերաբար, ինչպես այսօր հենց մի այլ նշեցի, ներկայացնում ենք մեր դիրքորոշումները, զեկույցները, հա։ Եթե այստեղ ասպես կոչված անհրաժեշտ ուշադրություն չեն դարձնի, ապա ուշադրություն կդարձնեն այն միջազգային ակցիաներում, որի մասնակիցն է Հայաստանի Հանրապետությունը, եւ այնտեղ ուզած թե չուզած կպատասխանեն։ Իսկ եթե չեն պատասխանի, կստանան համապատասխան գնահատականը։ Դրա համար մեր նպատակն է ոչ թե հարցը բարձրացնել մեկ այլ ակցիան, այլ այստեղ ուղակի քննարկել։ Հա, քննարկել, բայց հիմա առայժմ մենք տեսնում ենք, որ նոր պաշտպանության նախարարը ավելի շատ ողջ է գրել է փակ քաղաքականությունը։ Իդեպ ասեմ, որ նախկին պաշտպանության նախարարն էլ ամենասկզբում այդպեսի ուներ փակ ոլորտը փակ պահելու եւ տեղեկատվություն չտրամադրելու այդպեսի վարկագիծը, որը տարիների ընթացքում քիչ թե շատ փապկեց, հա, եթե քեշեսնեմ նույն պետական գնումների ոչ ռազմական հատվածի, ռազմամթերքի այդպես հատվածի բաց լինելը, նաեւ առանձին քննարկումների նկատմամբ հանրային քննարկումները ազգային ժողովի հենց պաշտպանության ներքին գործերի հանձնաժողովի կողմից կազմակերպած քննարկումների մասնակցության ձևով, այսինքն մենք կար որոշակի շրջանակ հարցերի, որի շուրջը կար տեսակետների, դիրքորոշումների, հա, չենք ասում, որ խնդիրները լուծում էր, բնականաբար չէր լուծում, եթե լուծված լիներ մենք բոլորին այլ գնահատականներ կտայինք, հա, օբյեկտիվ, բայց խնդիրն այն է, որ գոնե կար երկխոսություն, իսկ հիմա պաշտպանության նոր նախարար երևի որոշել է, որ ընդհանրապես երկխոսությունը կարող է լինել ընտրողաբար, մենք դա պետք է հիասթափեցնենք, ինչքան էլ չփորձի լսել կամ չուզենա լսել, մենք մեզ լսելի կդարձնենք հնարավոր բոլոր ճանապարհներով, եւ նորից եմ կարծում նաեւ այն մարմիններում, որտեղ ուզած թե չուզած ինքը պատասխան կտա մեզ, թեկուս միջնորդավորված։ Շնորհակալություն, պարոն Սակունց, կարճ մեկ այլ թեմա էլ անդրադառնանք, պարզապես եւս մեկ անգամ հիշեցնեմ մեր հեռուստատուների, որ եթերի ընթացքում հնչած այս կարծիքների վերաբերյալ պաշտպանության նախարարությունից խոստացել են կարձագանք են նաեւ ամենայն դեպս ձեր զեկույցին նույնպես, եւ մեկ այլ, հա, ինչպես նշեցի, թեմայի անդրադառնանք, օրերս դուք նաեւ մի շարք, այսպես, իրավապաշտպան կազմակերպությունների հետ
հայտարարությամբ հանդես եկաք կապված խոսակցությունների մասին նոր օրենքի շուրջ։ Ո՞ն էր ձեր մտահոգությունը, եթե կարելի կարճ ձևակերպեք, ինչու հենց այս հարցի շուրջ որոշեցիք միասնական հայտարարությամբ հանդես եկաք։ Չէ, ոչ միայն այդ հարցի շուրջ, մենք մի քանի կարևորագույն ենք ասում, ԱԺ-ի կանոնակարգ օրենքը կար, կար նաև խոսակցությունների մասին։ Գիտեք, հիմա տեղ ազգային ժողովում կարծես թե հիմնականում ավելի շատ էսպես, հա, եթե քննադատվեց, ԱԺ-ի կանոնակարգում կային որոշակի տարաձայնություններ։ Հիմա հոսքային սկզբունքով, հա, հոսքային մեխանիզմով իրար հետևից ուրեմն օրենքների նախագծեր են շրջանառության մեջ դրվում։ Սահմանադրական պահանջը եւ միջև ընտրությունները պետք է հասնեն։ Բայց այդ հոսքի մեջ մենք իհարկե չենք կարողանում հասցնել բոլոր նախագծերին անդրադառնալ, բայց կարևորագույն, հա, այս պահին նախագծային, որը հանդիսանում է կուրսակցությունների մասին օրենքը, ի դեպ ասեմ, ոչ պակաս նշանակություն ունի նաև մարդու իրավունքների պաշտպանի օրենքում փոփոխությունների նախագիծը, մեր դիրքորոշումները անհրաժեշտ են համարում ներկայացնել, ինչի համար, որտեղ նախ կուրսակցությունների մասին օրենքը դա քաղաքական այն փաստաթուղթն է, որը ուղղակի առնչվում է ոչ միայն այսօրվա կուրսակցական, հա, դաշտին գործունեությանը, այլ նաև ապրիլյան առաջկա ազգային ժողովի ընտրությունը, եւ այդտեղ կամ մի քանի իհարկե հիմա չեմ թվարկի, բայց խոսքը վերաբերում է, որ ներկուսակցական ժողովրդավարության չափահովումը այս օրինագծով ինքը արդեն մտահոգի չէ, որովհետեւ եթե կուսակցության ղեկավար մարմնի կողմից է ուրեմն որոշվելու ազգային ժողովի падգամավորների տեխնասունի ցուցակը եւ ոչ թե համագումարի կողմից։ Այսինքն սանով արդեն իսկ խաթարվում է ներկուսակցական ժողովրդավարությունը, որը ուզած թե չուզած կասի նաեւ ժողովրդավարության մակարդակի եւ բնույթի վրա երկրում։ Հասկանալի է, սա մեկ։ Ավելի նեղ շրջանակում են որոշելու իրենց համամասնականությունը։ Այսինքն եթե համագումարի ընթացքում ենք 800 հոկով հիմա հնարավոր է 20։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որ կուզենայի նշեմ այս կուսակցության մասին օրենքում, ինքը չի նպաստում կուսակցության որպես որոշումներ կայացնող մարմնի, հա, ժողովրդական ու նաև ժողովրդավարական եւ նաև իր այդ արդյունավետ իրականացումը։ Օրինակի համար, տեսեք, ինչ այդ կուսակցությունների նկատմամբ համանդրական պահանջներ պետք է հստակ դրվեն։ Կուսակցությունը չի կարող, ուրեմն, որևիցե, ճիշտ է, օրենքը գրվում է, որ սահմանության նորմերին եւ այլն բռնի ուրեմն ձևով, հա, փոխելուն ուղված կոչեր եւ այլն, բայց կա նաեւ ապելության խոսքը ըստ ազգային, կրոնական, չէ, ասենք թե ճշնամանքի եւ այլն, այսինքն կան արգելված գործողությունների մի սկզբունքներ, հա, որը պետք է անպայման ամրագրվի, որ ամեն մի կուսակցություն պարտավոր է դա հաշվի առնել։ Սա մեկ։ Երկրորդը, տեսեք, կուսակցությունների մասին օրենքի նախագծում առաջարկվում է այսպիսի մի դրույթ, որ բոլորին պետք է տրամադրվի լրատվական միջոցներով հանդես գալու հնարավորություն։ Ինքը շատ վերացական հասկանում է։ Մենք այսօր գիտենք այս կոնտեքստը, որ հանրային հերոսը, ես չգիտեմ մասնավորների հետ ես այդքան պահանջներ չեմ կարող ներկայացնել, որտեղ դա բիզնես է, բայց հանրային հերոստանգերությունը, որը մեր հարկատուների գումարի հաշին է գործում, ինքը պետքա մատչելի լինի, հավասարաչափ մատչելի լինի առնվազն ազգային ժողովում ներկայացված բոլոր կուսակցությունների համար եւ հավասար քանակով։ Այսինքն օրինակ հիմա տարվա մեջ դուք նշեք 300 ժամ, կամ ասենք թե ընդհանուր հաղորդումների ենթադրենք 1/100-ը ժամա հերցակման, կամ 1/10-ը ամեն մի կուսակցությանը։ Ինչու՞ որոշակի դա կլինի, չափելի կլինի։ Այդպիսի մի հաղորդում խորհրդանական շաբաթ։ Չէ, մի նոր խորհրդանական շաբաթը, բայց կա նաև ՀՀԿ-ի նախագահի կողմից, փոխնախագահի կողմից վարվող հաղորդումը, չէ՞, վերջին հաշվով։ Այսինքն որը մենք տեսնում ենք, ես նկատում եմ, ասինքն ինքը բացի այդ մենք դեռ նաև քննադատված վերջին համագումարի ընթացքում, քանի որ Սերժ Սարգսյանը խոսեց որպես կուսակցության նախագահ, նշում էր նաև որ այդ ամբողջ ծավալուն ելույթն է անգամ հեռարձակվել եւ նաեւ դե իհարկե հանրային հերոստանգերության ես փող չեմ տվել որպես հարկատու բյուջեին, որ ընդհանրենք մի կուսակցության ամբողջ նախագահի ելույթը, զուտ եմ բանալ, որ ինքը միաժամանակ կազմբանը պետության նախագահն է, այդ ելույթը բանը ժամը ուրեմն սպառվի դրա վրա։ Այսինքն կարծում եք, որ այդ կուսակցության մասին օրենքով պետք է հստակեցվի այդ հավասարության սկզբունքը ժամերի, այսինքն եթե դուք եթե նշված է, որ բոլորը պետք է, բայց հավասարություն, ինքը պետք է իմպերատիվ չափելի, հա, եւ վերահսկելի մեխանիզմ առաջարկի։ Եվ ի վերջո, բայց մի կարեւոր հարց է, որը մենք Վենետիկի հանձնաժողովի
ժողովի ուրեմն փոցագետների հետ ենք բացասել հանդիպման ժամանակ, որ այս օրենքը չի լուծում կուսակցությունների հավասարության խնդիրը, որովհետև հանրապետական կուսակցությունը ինքը արդեն իսկ իր ռեսուրսներով 3 անգամ գերազանցում է, բազմիցսասենք ու կրկնում ենք, 3 անգամ գերազանցում է ազգային ժողովում ներկայացած մնացած բոլոր կուսակցությունների միասին վերցրած։ Հարց. Ինչքանով է օրինական այդ կուսակցության ֆինանսական եկամուտները։ 1. Ինչքանով է օրինական այդ կուսակցության սեփականություն հանդիսացող գույքը ձեռք բերված։ Հասկանալի է։ Եթե դուք ունենք, ասում ենք, օլիգարխիա, կոռուպցիոն լիքը մեխանիզմներ, եւ այդ կոռուպցիոն մեխանիզմները քննություն չես կատարում, բայց այդ կոռուպցիոն ծագում ունեցող գումարները գալիս է նաեւ կուսակցության բյուջե, ոչ միայն։ Այդ դուրս է գալիս, որ կոռուպցիոն մեխանիզմը ավարտուն տեսք է ստանում։ Լավ, մյա այդ ամբողջ բանը ուսումնասիրելու, այդ կուսակցության մասին օրենքը այս հարցերին լուծում տալիս է, կամ մեխանիզմ առաջարկում է, որ դա դառնա քննության առարկա։ Ոչ, ավելին, երբ որ դու ճունես մրցակցության դաշտ տնտեսության բնագավառում եւ ֆինանսական բոլոր հոսքերը նույն կառավարող ուժի կողմից վերահսկվում, ապա դու ես գալիս, որ ընդդիմադիր կամ ոչ իշխանական կուսակցությունների ֆինանսական հոսքերը գտնվում են նույնպես այդ կառավարող կուսակցության հսկողության ներքո։ Եվ գիտենք Խաչատուր Սուքիասյանի օրինակը, Գագիկ Ծառուկյանի օրինակը, չէ՞, երբ որ փորձեցին իրենց դրսևորել որպես բիզնեսմեններ, հա, կամ որպես քաղաքական գործիչներ, բոլորին այլ կերպ քան կառավարող կուսակցության կամ ուժի դիրքորոշումներ, շատ շուտ ընկան այնպիսի մի պրեսինգի տակ, որ մի մասը զրկվեց իր ունեցվածքից ըստ էության ակնհայտ ապօրինի ճանապարհով, իսկ մյուսն էլ վախից, որ կարող է կորցնել, հրաժարվեց քաղաքականությունից, հա, եւ հիմա էլ որոշում են նույն քաղաքականություն կբերեն կամ չէ։ Այսինքն, իսկ այս պատկերի վրա դու արգելում ես օրենքով անանուն ֆինանսական օգնությունը, դա նշանակում է դու վերահսկելի ես դարձնում ֆինանսական հոսքերը կառավարող ուժի կողմից, հա, որի ձեռքին գտնվում է իրավական հարկային ամբողջ այդ ճնշող ուրեմն մեխանիզմը։ Ընդդիմությունը չի կարող բարձել այդ անանունով, այլ իշխանությունը շատ հեշտությամբ կարող է բարձել ովեր ընդդիմության անանունով։ Օրոցերեկով հայտարարում են, որ 7000 հոգի միանգամից դարձան կուսակցության անդամ։ Սա սահմանադրական նորմի կոպիտ խախտում է անձին իր կամքին հակառակ, ես սա հստակ ասում եմ, որևէ միավորման անդամակցելը հանդիսանում է սահմանադրական նորմի խախտումը, նաև հետապնդելի արարք է։ Որևիցե մեկը չի կարող որևիցե տեղ հիմնավորում ներկայացնի, որ 7000 հոգին մեկ օրվա ընթացքում միատեսակ վարքագից դրսևորեն։ Դա կամ ուրեմն համաճարակ է, կամ դա ուղղակի մագնիսական հատուկ դաշտ է ՀՀԿ-ական, հա՞։ Իսկ դա խոսում է պարտադրանքի մասին։ Ես սա որոշեցի, մեկ ուշադրություն չի դարձում։ Կուսակցության մասին օրենքը այս խնդիրներին լուծում տալիս է։ Նշվում է, որ Կարեն Կարապետյանի անձով է հնարավոր է հնարավոր։ Արմենչիկի անձով էլ չի կարող հնարավոր եղնի։ Շնորհակալություն, պարոն Սակուն։ Բայց կներեք, Հովիկ Աբրահամյանի անձով, երբ որ դուրս եկավ, այդքան մարդ էլ դուրս չեկավ հետը։ Ահա։ Ոնց որ թե արձանագրենք, չէ՞։ Հոնելը չի հայտարարվել, որ չի։ Որպես է մեկը դուրս եկել հանրապետ։ Մի առնվազն գոնե մի 1000 հոգի դուրս չեկավ Հովիկ Աբրահամյանի հետ, չէ՞։ Զարմանալի է, որ մտնում է արդեն չի կարողամ դուրս գա այդ կուսակցությունը։ Սա մենակ տոտալիտար երկրներում է։ Շնորհակալություն, պարոն Սակունց, մեզ հյուրընկալելու համար։ Ես հիշեցնեմ, մենք զրուցում էինք իրավապաշտպան Արթուր Սակունցի հետ եւ կրկին սահմանային թեմային անդրադառնանք։ 2 օր առաջ Երևանի զինվորական հոսպիտալ են տեղափոխվել 2 զինծառայողներ, պայմանագրային եւ